Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։ Բարևարգելի ըստադիտող, եթերում առողջություն եւ գեղեցկություն հաղորդաշարն է, այսօր մենք զրուցելու ենք թոքային անբավարարության մասին եւ հատկապես COVID-19-ի շրջանում, այս 1 տարի է արդեն եւ ավելի մարդիկ իհարկե շատ մեծ խնդիրներ են ունենում կապված թոքային անբավարարության հետ։ Իրականում նաեւ կան միֆեր, ծխելը այստեղ դեր ունի թե չունի, տարատեսակ կարծիքներ, մենք այս ամենը կբացահայտենք ֆիզիոլոգ Արմինե Գրիգորյանի միջոցով, հիմա տաղավարում, բարև ձեզ Արմինե։ Բարև ձեզ։ Թոքային անբավարարության ասված նախ ինչ է իրենից ներկայացնում, արդյոք այստեղ թոքերի մի մասը շնչառությանը չի մասնակցում, այսպիսի տարածված կարծիք։ Տեսեք, այս վերջին մի տարում այնքան խոսվեց թոքերի աշխատանքի մասին եւ այնքան պարզ երևում է, թե ինչպես է ախտահարվում թոքը շատ մեծ արագությամբ թոքային սուր անբավարարությունների դեպքում, եւ կան իհարկե մարդիկ, որոնք ունեցել են թոքային քրոնիկ անբավարարություններ տարիներով, այս շարքի մեջ մտնում են իհարկե բրոնխիտներով, էմֆիզեմաներով հիվանդները, մարդիկ, որոնց լորձաթաղանթները մշտապես պատված են խորխով, գալիս է արտադրություն կամ չի գալիս հակառակը սպազմի մեջ են լինում, իսկ այն տարբերություն կա սուր անբավարարության եւ քրոնիկ։ Սուր անբավարարությունը իհարկե միանգամից կարողանում է բերել այն էլ COVID-19-ի դեպքում արյան մեջ խտացման, մեր իմունային բջիջների ուժեղ հարձակման, որի արդյունքում ակտիվ ցիտոկինային շտորմ է կոչվում, հա, փոթորիկ, որի դեպքում խտանում է արյունը, հատկապես սրտի հատակի անոթներին է դա վերաբերվում, թոքի հատակի, եւ որքան շատ են ախտահարվում թոքաբշտիկները, ալվիոլները, այնքան քիչ է թթվածին մատակարարվում, եւ առանց թթվածնի այդ խտացած արյան ընդիկները արդեն վնասվում են, հա, էրիթրոցիտների վիճակի չեն լինում մատակարարել գլխուղեղին, սրտամկանին, եւ որի հետեւանքով էլ գրանցվում են մահացության այս չափ դեպքեր։ Իհարկե խիստ տարբեր է, թե որ ռիսկային գոտում, որ հիվանդների մոտ է սուր թոքային անբավարարությունը ձևավորվում, ուղղակի առաջին նշաններին պետք է ուշադիր լինել, շնչարքելություն, հեվոց, ծանրության զգացողություն մի փոքր աստիճան բարձրանալիս կամ ֆիզիկական անելիս, եթե դրան էլ զուգակցվում է արդեն վիրուսային ֆոն, ջերմության մի փոքր բարձրացում, ձեր թույլ թոքերը միանգամից արձագանքում են։ Այ եթե հիմա նկատում եք, երիտասարդ տարիքով մարդիկ տանում են ավելի մկանային ցավերի, այ կարծես տապալում է գետնին, չեն կարողանում վեր կանալ, այնպիսի ցավեր է, կարծես մսերը պոկվում է, այդպես են մեր հիվանդները մեզ պատմում, հետո սկսում է ուժեղ քրտնարտադրություն, այդ թուլության շրջանը, ջերմություն կարող է լինել 1 օր, 2 օր, ոչ շատ բարձր, այդ դեպքում իհարկե չի հասնում սուր թոքային անբավարարության, այլ կարծես օրգանիզմը պայքարում է ծայրամասերից թթվածինը տալով թոքին, սրտին, գլխուղեղին, որպիսի պայքարը գնա կարևոր օրգանների, կենսական օրգանների կողմից։ Արմինե, այ COVID-ի հետևանքներ, որպես եթե բուժվել է, եթե արդեն ապակինված է տվյալ հիվանդով, տարապել է COVID-ով, արդյոք նա ունենում է թոքային անբավարարություն որպես կանոն։ Այո, այսօր գնահատել միանշանակ, որ թոքաբորբը բուժվելուց անմիջապես հետո դուք լավ եք, չեք կարող, որովհետև այդ հետևանքը կարող է պահպանվել, այնպես այսօր տեսնում ենք, արդեն մի տարուց ավել անցել է, մարդիկ կան, ովքեր ամռանն են տարել, անցյալ նույնիսկ գարնանն են տարել, եւ չեմ ասում դեկտեմբեր, հունվար այս ամիսներին հիվանդացած, գրեթե բոլորի մոտ հետևանք պահպանվում է թուլության, ինտոքսիկացիայի, տարբեր օրգանների աշխատանքի խանգարման, գլխապտույտ, գլխացավ, ճնշումներ, թոքային անբավարարությունը ավելի շատ մնում է այդ շնչարքելության, սրտխփոցների, հեվոցների, ճնշման տանտանումների ձևով արտահայտված, եւ հատկապես մեծահասակները, ովքեր հաղթահարում են COVID-ը, անպայման պետք է ուշադիր լինեն եւ այդ ինտոքսիկացիան, որը դեղորայքի, ցակաբիոտիկներից, հենց նույն վիրուսների, սնկերի, բակտերիալ մնացորդների արգասիքները կուտակվում են, ավելի շատ են վնասում լյարդին, երիկամին, անոթային համակարգին, հատկապես քրոնիկ, գիտեք, հիվանդները, շաքարային դիաբետով, սիրտանոթայինով եւ նույն թոքային անբավարարությամբ, բրոնխալ ասթմա, միշտ պետք է ավելի ուշադիր լինեն այս շրջանում, դրա համար գոյություն ունի հատուկ վերականգնողական
թերապիաների ծրագիր, թե երիտասարդների, թե մեծահասակների համար, երբ ընտրվում են համապատասխան ֆիզիոթերապևտիկ ծրագրեր, վարժություններ, պարտադիր, մենք առաջարկում ենք շնչառական թեթև ծրագրեր հենց հիվանդանոցային պայմաններում, երբ թույլ եք կամ տանը պառկած եք եւ չեք կարողանում ակտիվ շարժվել, գոյություն ունեն ահա այդպիսի ծրագրեր։ Կարող են զանգահարել, մենք յուրաքանչյուրին կարող ենք ուղարկել թե տեսանյութ, կարող ենք կազմակերպել անհատական մարզիչի աշխատանք, որպեսզի այդ թույլ վիճակում ստանան համապատասխան օգնություն թոքերի ծավալը ապահովելու համար։ Մենք մեծ փորձ ունենք հատկապես ա մեր օնլայն ծրագրերով զբաղվող մեր հեռուստադիտողները, հետևորդները շատ են պատմում արդյունքների մասին, կան մարդիկ, որ շատ թեթև են տարել մեր վարժությունների օգնությամբ, կան, որոնք երբ COVID-ը սկսվել է, սկսել են կատարել, այդ ընթացքում են փոփոխվել պարամետրերը։ Ամեն դեպքում ստորին հատվածը, թոքային վերևի հատվածը, հատկապես COVID-ի ժամանակ այդ ապակեն նման նյութի եւ խզոցային եւ ծանրության զգացողություն ունենում եք ամենտեղ, հետո շատ ակտիվ կիրառվող հորմոնալ պրեպարատները, հակաբիոտիկները ստիպված սուր վիճակից հանելուց հետո բավականին կարող են վնասել հորմոնալ ֆոնին, հոդերին, այդ է պատճառը, որ հետո հարակից բարձրությունների հարկ է։ Արմինե, թոքային անբավարարության մասին խոսելիս, իհարկե մենք այս պահին նաև անդրադարձանք COVID-ի հետևանքով անբավարարությանը, սակայն առհասարակ մարդկանց մեջ նույնպես շնչառության խնդիրները, քանի որ կիսած շնչառություն, սխալ շնչառություն տարածված է, այ առօրյան որքան մասն է մենք թոքերի գործածում, եթե չենք տիրապետում ճիշտ շնչառությանը։ Տեսեք, հիմնականում նստակյաց մարդը գրեթե միշտ 1/3-ն է կիրառում, ահա այս վերևի հատվածը։ Ոչ ոք այսօր որովայնով ստոցանու հատակից, թոքերի ստորին այդ հատվածից, որտեղ ամենաշատն է կուտակվում այդ խորխը, կանգային երևույթները, հենց ստոցանին է մեր շնչառական մկանը, որը մեզ կիսում է, ու դրա վերևում թոքերն են։ Եթե այդ կրծքավանդակով հանդերձ դուք ճիշտ արտաշունչ ու շունչ լայնակի խորությամբ չեք կատարում, դուք ընդամենը կիրառում եք թոքերի 1/3-ը, իսկ ստորին հատվածը 3-4 անգամ ավելի շատ թթվածնային հոսք է ապահովում, քան գագաթի նեղ հատվածը թոքերի։ Այդ է պատճառը, որ այսօր գրեթե բոլորս ունենք թթվածնային քաղց, բավական է 1-2 խորը շնչառություն, մեկի մոտ գլխապտույտ է, մեկի մոտ հորանջել է սկսվում, հա, այսինքն տարօրինակ զգացողներ։ Իսկ քրոնիկ անբավարարություն պարտադիր չէ, այո, որպես հիվանդություն հետազոտեն, սովորաբար դա միայն սուր վիճակում է հիվանդ կլինիկան հետազոտվում, իսկ մենք որպես ֆիզիոլոգիական մեթոդներ, ֆունկցիոնալ հնարավորություն ունենք ստուգելու տարբեր տարիքային խմբերի, այսպես կոչված ոչ հիվանդների, մարդկանց, ովքեր աշխատում են։ Ինչպես եք ստուգում, արդյոք թոքերը ճիշտ չափով է օգտագործվում թե՞ մասամբ։ Նախ այս ծավալային աշխատանքը, ռեֆլեկտոր, դա ստուգում է արդեն տեխնիկապես, տեսնում ես աշխատեցրեց ստոցան, ինչ աշխատեցրեց, կրծքավանդակը, չի աշխատում է եւ տեսնում ես, դա արդեն մասնագետն է ընտրում տիպը, որոշում, բայց ունենք նաեւ հատուկ հետազոտություններ, որոնք այսօր ցույց են տալիս մեր ԱՄՊ ծրագիրը մոտ 40 պարամետրով ցույց է տալիս թթվածնի ացվաթուգազի բալանսը, թոքի ծավալը, արյան մեջ թթվածնի քանակը, մատակարարումը, բջիջներ, մազանոցներ, գլխուղեղ, ներքին օրգաններ, այս ամենը հետազոտության ընթացքում պարզ երևում է, նույնիսկ շատ դեպքերում սատուրացիան ցույց է տալիս 98-99, բայց պարզվում է, որ թոքի ծավալը փակ է, չի մղում բավարար թթվածին, չի մտնում բջի մեջ, հասկանում եք, տարբեր պարամետրեր են ցույց տալիս սատուրացիան եւ մազանոցնային ցանցի բաղադրության մեջ թթվածնի քանակը, ասենք, եւ յուրացումը բջիջների կողմից ու տոքսիկացիայի այրումը լիմֆայի արյան միջոցով մաքրումը, դրանք բոլորովին այլ հարցեր են, որը մենք ակտիվացնում ենք արդեն լրացուցիչ անհրաժեշտ բացի շնչառական վարժություններ արդեն ֆիզիոթերապևտիկ ապարատներով, հատկապես եթե կանգային երևույթներ են, հեղուկ է կուտակված, եւ մոթորաքսի, այսինքն ջրային այդ հեղուկ միջավայրի կանգացողի հատակում կամ խորխային արտադրությունն է չափի դուրս պահպանվում, հազն է պահպանվում, մենք սկսում ենք վարժություններ եւ զուգահեռ ֆիզիոթերապիաներ։ Արմինե, երբ խնդրով դիմում են ձեզ, բնականաբար ձեր կենտրոնը որպես շնչառական կենտրոն կարողան մելուծել այս խնդիրը, դրանում ոչ միայն ես եմ համոզվել, այլև բազմաթիվ հեռուստադիտողներ, սակայն առօրյա թեմայի հետ կապված ինչ խորհուրդ կտաք մեր հեռուստադիտողներին, ինչպես ճիշտ շնչել եւ ինչին դարձնել ուշադրություն։ Առաջին հերթին պետք է հասկանան, աշխատ
շնչում է ստորին հատվածը, թոքի թե ոչ։ Եթե դուք երկար այսպես նստած եք, երբեք ստոծանիով չեք շնչում։ Եթե ունեք որովայնային ճարպաշերտ, հաստատ որովայնի հատվածը չի աշխատում։ Եթե նույնիսկ նիհարել եք, կտրուկ էլի իջեցումներ են հնարավոր և թուլանում է։ Մեծ ասակների մոտ այսօր երկար ծխողների, այդ թոքային անբավարարություն ունեցող մարդկանց մոտ տեսնում ենք այդ թոքի տակ աշխատացնող մկանի թուլություն, և միշտ պետք է կծկումը ապահովել այս ստորին հատվածից։ Ահա, արտաշնչելուց փորձեք զգալ, որովայնը կարողանում եք մինչև վերջ հետ քաշել։ Ա եթե դուք ստուգեք, մեծ մասը այստեղ շունչի ժամանակ, որ ինքը պետք է ուռի, դուք վերև եք քաշում ուսերը, սխալ եք քաշում, ստոծանին չեք աշխատացնում, կամ հակառակ, այսպես նստած եք ու խեղդվում եք, այ բրոնխիտով հիվանդների, բրոնխալ ասթմայով թոքային անբավարարությամբ նրանք անընդհատ այս դիրքն են ուզում ընդունել, որպեսզի ստոծանին սահմանազատված վիճակից հանեն ու աշխատի, որպեսզի աշխատեցնեն, մի օրում դա հնարավոր չէ վերականգնել, եթե հատկապես տարիների խնդիր է, պետք է հետևողական մարզել, թթվածինը անհրաժեշտ է օրգանիզմին։ Ես միշտ ասում եմ, նշանակում է ամբողջ կյանքում պետք է անենք վարժություն, ասում եմ, ինչի՞ է ամբողջ կյանքում ուտում, ջուր խմում, եթե առաջին տեղում ըստ ծննդանյութերի, հա, ըստ անհրաժեշտ նյութերի դա թթվածինն է, ապա պետք է առաջինը ամեն օր ապահովեք լիարժեք թոք։ Այսօր պարզ է դառնում, թե ինչու են տուժած, որտեվ նախ օդում թթվածնի բաղադրությունն է ընկնում վերջին տարիների ընթացքում, նաև մեր ծավալային և աշխատանքային վիճակը շատ խախտված է, ստոցանիով աշխատեցնելու դեպքում դուք և սրտին եք ուժ տալիս, մղում է, և թոքերից եք մղում այդ խորխը, բրոնխների ճյուղերն են սկսում հանգստանալ սպազմերից, բավական է թթվածինը վերցնեք, ինքը սկսում է գլխացավ, գլխապտույտ, ճնշման կարգավորում, ուսագոտում, մկանների ամեն հատվածի մատակարարում բերել նորմայի։ Այդ է պատճառը, որ COVID-ից կամ քրոնիկ թոքային անբավարարությունների դեպքում, երբ սկսում ենք աշխատել, կամ սրտային անբավարարությունների դեպքում, առաջին օրերը մի քիչ դժվար է, բայց երրորդ, չորրորդ օրից հետո, երբ սկսում է մաքրվել խորխը, հազը անցնել, վերանում են գլխապտույտները, վերանում է նաև թուլությունը արդեն մարմնում, մկաններում, էներգիայի հոսքը զգում եք անմիջապես։ Շնորհակալություն Արմինե, հարգելի ստադիտողներ, շնորհակալություն այս բոլորի ուշադրության համար, իսկապես թոքային անբավարարությունը այն խնդիրներից է, որը միայնակ չի ուղեկցվում, այլ այն լինում է բազմաթիվ հիվանդությունների հետևանք, և պարզապես կարգավորելով ճիշտ ճնշառությունը, հավատացեք, առողջության 50% կարելի է բարձրացնել, խաթարված առողջության մասին է խոսքը իհարկե, իսկ ճիշտ ճնշառության մասին դուք կարող եք տեղեկանալ, իրազեկվել կապելով Aeroflex կենտրոնի հետ, և իհարկե ընդամենը առանց դեղորայքի կարգավորելով ճիշտ ճնշառությունը կարող եք ազատվել մի շարք խնդիրներից, ինչպես նաև դա կյանքում ձեզ ուղեցույց կլինի ավելի առողջ և կենսունակ ապրելու համար, կապվեք կենտրոնի հետ և ստացեք ձեզ համար անհատական ծրագիրը, այն դժվար չէ, պարզապես պետք է ցանկություն ունենալ, եղեք առողջ, մենք կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Aeroflex վերականգնողական կենտրոնը։